Миста Лайн, Гамов Джуж, Патмаканах Пюриц. Կատարելուց հետո դրան միացավ նաև Գյումրիում երկուսակից ընկերների տներում խուզարկությունները։ Սա լավագույն ցուցիչն է հաղթանակի, երբ որ կուսակցության տեղական մարմինների առաջնորդներին, կազմակերպիչներին փորձում են անհետ-հետ խուզարկությունները իրականացնել տանը որևէ հիմք չունեցող, բացարձակ որևէ հիմք չունեցող։ Հասկանում եք, մենք սրանց հետ մեծ չկարողացանք հասկանալ, որ Աշոտ Նավասարդյանի, Անդրանիկ Մարքարյանի, Ազգեն Սարգսյանի հիմնադրած, Սերժ Սարգսյանի ղեկավարած կուսակցության պարագայում, կուսակցություն, որը սովետական ռեպրեսիաների ընթացքում կարողանում էր ազգային օրակարգ առաջ տանել, կուսակցություն, որի հիմնադիր հայրերը անցել են սովետական հատուկ ծառայությունների ճնշումների միջոցով ու չեն ընկրկել, այդ կուսակցության ներկայացուցիչներին ինչ-որ խուզարկություններով վախեցնել, իրանց տեսակն է վախենում խուզարկություններից, մեր տեսակը չի վախենում։ Դեռևս տեղեկություն չունեմ, ավեն մեկը ինչ-որ անհետ-հետ որևէ հիմք չունեցող հիմնազուրկ խուզարկություններ են, վստահ եմ, որ որևէ բան չի հայտնաբերվելու, որտեղ հայտնաբերելու բան չկա։ Համամիջյան, այս գործողությունները ինչպես եք մեկնաբանում։ Իշխանությունը մի կողմից ասում է իշխանապողության վտանգ չի տեսնում, մյուս կողմից խուզարկություններ են իրականացվում, կալանավորման գործընթացներ իրականացվում։ Վտանգ չի տեսնում, դրա համար Երևան քաղաքում կենտրոնացած են տասնյակ հազարավոր ոստիկանական զորքեր Հայաստանի բոլոր մարզերից։ Իշխանապողության վտանգ չի տեսնում, դրա համար իրար հերթ չտալով իրանց երես փոխանները հարագարակ ասում են, իշխանապողություն չի լինելու, իշխանապողություն չի լինելու։ Նիկոլ Ալիևս չկա, դրա համար էլ երես փոխանները վախեցել են, ու շուտով դա կարձանա։